Սիրելի հայրենակիցներ, էլի փորձ է արվում այս դահլիճից սուտը սփռել ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով։ Այս կանոնադրությունը ոչ մի կապ չունի Հայաստանի տարածքային ամբողջականության հետ, Հայաստանի ինքնիշխանության հետ, ոչ մի կապ չունի Արցախահայերի իրավունքների հետ։ Եվ ինչպես արդեն իսկ բազմաթիվ միջազգային ազգաներում բարձրացվել են, ինչ-որ որոշումներ են կայացվել անգամ միջազգային դատարաններում, մնացել են անկատար ու վերացարկված, նույն տրամաբանության մեջ մնալու է նաև այս կանոնադրությունը։ Իսկ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և Արցախահայերի իրավունքները ծախված են և ծախողն էլ Նիկոլն է։ Հռոմի ստատուտը դրա հետ կապ չունի ընդհանրապես։ Լրացուն դահլիճում հաշվի առնելով, որ